2005 թվականի փետրվարի 14-ին հիմնադրվել է YouTube-ը։ Նոր ժամանակները ծնում են նոր տեխնոլոգիաներ եւ հակառակը։ Նոր տեխնոլոգիաները պայմանավորում են նոր մտածողությունը։ Մեր դարաշրջանի ամենից հեղափոխական հնարավորություններից մեկը YouTube-ն է։ Այսօր YouTube-ը տեղեկատվական հսկայական անբար է, որը միավորում է ժամանակը եւ տարածությունը։ Սկզբնապես որպես ծանոթության կայք նախագծվելով շատ արագ YouTube-ը փոխակերպեց իր նշանակությունը, արագորեն տարածվելով ու ավելի massայական դառնալով։ Էական դեր խաղաց այն, որ առաջին հերթին YouTube-ը մարդու կարևորությունը ընդգծող գործիք է։ Կարելի է լինել աննշան մարդ, բայց YouTube-ի շնորհիվ կտրուկ դառնալ հայտնի։ YouTube-ը հնարավորություն է ընձեռում ներկա գտնվելու այնտեղ, որտեղ չեք եղել, տեսնելու մարդկանց, որոնց դժվար է հանդիպել կյանքում։ Ականատես լինել դեպքերի, որոնք չափազանց կարևոր են։ Այսօր YouTube-ը ոչ միայն լրատվական կայքերին ուղեկցող գործիք է, այլև ինքնին լրատվության աղբյուր, որտեղ կարելի է գտնել ամենից թարմ եւ չվերահսկվող տեսանյութերը։ Իհարկե, ինչպես մնացած բոլոր ոլորտներում, որտեղ վճիռը կայացնում են մարդիկ, YouTube-ում ևս անարժեքն ավելի շատ է, քան արժեքավորը։ Բոլորը ուզում են արագ հայտնի դառնալ, բոլորն ուզում են հեշտ գումար վաստակել։ Սրա հետևանքով YouTube-ը լցվում է ինչով ասես, եւ աղբ տեսնելու հավանականությունը շատ ավելի մեծ է, քան մարգարիտ գտնելու, բայց մարդու համար միշտ էլ ավելի կարևոր է իր էգոն։ Հերու ես, հերու արդեն, երվում եմ ես քո դարդեն, երվում եմ աշեմ դիմանում։ YouTube-ի մյուս կարևոր առանձնատկությունն այն է, որ այն ավելի պաշտպանված է դարձնում մարդկանց։ Վերջին տարիներին Հայաստանում գնալով ավելի հաճախ կարել է տեսնել դեպքեր, երբ պաշտոնյաների կամայականությունները պատժվում են հատկապես YouTube-ի շնորհիվ։ Նաև սա է պատճառը, որ աշխարհի մի շարք երկրներում կայքը արգելված է։ Նկարի, հա, հետո քեզ YouTube-ը ասես դես ու ասում են առաջ է։ Հա, հա։ Այս պետք ի՞նչ կօգնի։ Ինտերնետ ի՞նչ է անում, որ դրաման եմ ասում էլի արիկադրնալի։ Հնարավոր չէ կանգնեցնել ժամանակի վեկտորը։ YouTube-ը վաղուց արդեն մեր առօրյայի անբաժանելի մասն է, որ հեռախոսների, համակարգիչների ու հեռուստացույցների հետ մտել է մեր տուն։ Պարզապես պետք է ավելի լավ հասկանալ, որ այն գործիք է, այլ ոչ թե նպատակ։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։